Բարև ձեզ, հարգելի հետևորդներ։ Ես ուզում խոսել մի շատ կարևոր թեմայի մասին, քանի որ ինքս լրագրող եմ, հետևում եմ լրահոսին եւ այսպես ասած իմ աչքից որևէ փաստ չի վրիպում, որը տեղի ունենում մեդիադաշտում։ Ես ուզում եմ առանձնանալ մի շատ կարևոր թեմայի։ Դուք հիշում եք, որ պատերազմի օրերին Նիկոլ Փաշինյանը եւ իշխանական ամբողջ մեդիան պնդում էին, որ եղել են ինչ-որ մարդիկ, ովքեր գնացել են դիրքեր, զինվորներին համոզել են, որ տարածքներն արդեն վաճառված են եւ իրենց դիրքերը պահելը անիմաստ է։ Սա շատ մեծ աղմուկ առաջացրեց, սկսեցին դավաճաններ փնտրել, միանշանակ իշխանական քարոզչամեքենան սկսեց իրենց համար ամենաանհարմար ընդդիմադիրներին կապել այդ դավաճանական չակերտավոր ասած իրողության հետ եւ բախարակել, թիրախավորել այդ մարդկանց, ու իշխանությունները կարծեք թե բախտավոր էին, որ այդպիսի շանս է իրենց ընձեռվել թիրախավորել ընդդիմադիրներին, եւ այնտեղ հնչեցին տարբեր անուններ, ովքեր իբր գնացել են դիրքեր, զինվորներին համոզել են, որ ծախված է Արցախի հողերը եւ պետք է իջնել այդ դիրքերից։ Եվ եթե մենք հավատանք իշխանությունների այդ պնդումներին, որոնք եղել են պատերազմի օրերին, ապա եւ դառնանք այսօր արվող հայտարարություններին, ապա մենք կարող ենք առնվազն այս երկու փաստերը համադրելուց ենթադրել, որ զինվորներին համոզել են դիրքերը թողնել Նիկոլ Փաշինյանի աջակիցները եւ նրա թիմակիցները, քանի որ դուք տեսնում եք, որ այս օրերին պատերազմից հետո Նիկոլ Փաշինյանի թիմակիցները ամենաբարձր մակարդակում, դրանցից գոնե մեկին ես հիշում եմ անձամբ, Ալեն Սիմոնյանին, ազգային ժողովի փոխնախագահ, եւ տարբեր այսպես իշխանական էլիտա, չասեմ, իշխանական այդ խմբի ներկայացուցիչներ, այդում արդեն հիմա արդեն մեր կողմից, շատերի կողմից զոմբի համարվող մարդիկ։ Պնդում եմ, որ հողերը ծախված են եղել, Նիկոլ Փաշինյանի ստորագրությունը որևէ բան չի փոխել, եւ իշխանությունը, Նիկոլ Փաշինյանը չի հանձնել, այլ նախկիններն էին հանձնել 2011 թվականին, այդ հողերը ծախված են եղել, ու հետեւաբար անիմաստ էր պահելը դրանք։ Ահա այս երկու փաստերը համադրելուց կարող ենք ասել, որ հողերը ծախելու թեման, գաղափարը դաշտ են բերել Նիկոլ Փաշինյանն ու իր աջակիցները, եւ եթե եղել են մարդիկ, ովքեր իրապես պատերազմի օրին գնացել են դիրքեր եւ ասել են այդ հողերը ծախված են, ապա այդ մարդիկ այսօր ինքնաբացահայտում են, դրանք իշխանության ներգաղթուչներ են, այդպես կարելի է ենթադրել, եւ կարելի է նաեւ տեսնել, թե ինչպես են իշխանությունները օգտագործում իրենց հավատացող մարդկանց, ամենահիմար գաղափարները լցնելով նրանց գլուխները, այսինքն երբ որ մենք որևէ զանգվածի անվանում ենք զոմբի, դա ոչ թե մենք փորձում ենք վիրավորել այդ մարդկանց, այլ մենք արձանագրում ենք այն փաստը, որը մեզ տվել են իշխանությունները, որովհետև ամենավերջին հիմարությունը իշխանությունը լցնում է դաշտ միայն ահա այդ զանգվածին բավարարելու համար, որոնք էլ հետո կրկնում են այդ ամենահիմարագույն թեզերը։ Եվ նորից եմ ասում, եթե հենվենք իշխանությունների այն պնդումների վրա, որ պատերազմի օրերին եղել են մարդիկ, ովքեր գնացել են դիրքեր եւ համոզել են, որ հողերը ծախված են, անիմաստ է կռվելը, եւ եթե հաշվառենք պատերազմից հետո նույն իշխանությունների այն պնդումները, որ 2011 թվականին հողերը ծախված են եղել եւ Փաշինյանը որևէ կապ չունի այդ հողերի հանձնման հետ, ապա կարող ենք պնդել, որ այդ դիրքեր գնացող մարդիկ եղել են Փաշինյանի թիմակիցները եւ հենց նրանք էլ համոզել են զինվորներին լքել դիրքերը, քանի որ ըստ իրենց 2011 թվականին այդ հողերը արդեն ծախված են եղել։ Շնորհակալություն, եւ ամեն անգամ փորձեմ այսպիսի իշխանական մեդիայի կողմից, քարոզչամեքենայի կողմից դաշտ լցվող հիմարություններին անդրադառնալ, որպեսզի մենք տեսնենք, թե ահա ինչ աստիճանի հիմարների տեղ են դնում իրենք իրենց հավատացողներին։ Լավ մնացեք, կհանդիպենք։